Ադրբեջանը մեծ զորավարժություն է սկսել ու նաև կան մեկնաբանություններ, որ պատերազմի է նախապատրաստվում։ Ինչ կասեք դուք այս առումով, ինչ է կատարվում։ Բոլորին հետևում ենք, բնական է, միշտ պետք է պատրաստվում ենք իրենց կողմից ցանկացած զորավարի։ Տեղում պարագայում ու տարբեր մեկնաբանություններ կարող են լինել և նախընտրական շրջան, բայց պետք չի միայն դրանից զբաղվել, միշտ ուշադրություն ենք դարձնում։ Հիմա հայկական կողմից գոնե, որպիսի անհրաժեշտության դեպքում, հա, հակազդի նրանց այդ գործողությունների, այսինքն մենք էլ ենք պատրաստվում, կարանք այսպես ասեմ։ Միշտ պետք է պատրաստվում ենք Ադրբեջանի կողմից ցանկացած զորավարի։ Օրերս Երևանում 3 Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային գործերի հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Կասաչովը հայտարարեց, խոսելով Ռուսաստանի կողմից Ադրբեջանին մատակարարվող սպառազինության մասին, բավականին ուշագրավ հայտարարություն արեց, ասաց, իմ տեղեկության համաձայն, ասաց, որոշում է կայացվել, որ նույն ապրիլից հետո, 16 թվականի ապրիլից հետո, հա, նույն ծավալով սպառազինություն չմատակարարել Ադրբեջանին, ինչպես դա Ռուսաստանը անում էր նախկինում։ Դուք տեղյակ եք այդ ուղղությունը, հա, ռուսաստանյան ուղղությունը, այսպես ձեր վերահսկողության ներքո է մեր ԱԳՆ-ում, տեղյակ եք ինչ որոշումներ են կայացված այ Հայաստան-Ռուսաստան քննարկումների արդյունքում, ի վերջո ինչ որոշում է կայացվել, Ռուսաստանը շարունակելու է մատակարարել նման ծավալի մատակարարումներ իրականացնել Ադրբեջանին, ինչ կարող եք ասել։ Ես միայն կարող եմ ասել, որ ողջունելի է այն հանգամանքը, որ ապրիլյան պատերազմից փորձում են հետևել։ Մյուս կողմից, պան Քոչարյան, ես ամեն դեպքում ուզում եմ այս թեման շարունակել Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության հետազոտության ինստիտուտի ՍԻՊՐԻ-ի գնահատականներով 13-17 թվականների ընթացքում Ռուսաստանը Ադրբեջանի թիվ 1 մատակարարն է սպառազինության, Ադրբեջանը իր ներմուծած սպառազինության 65% այդ տարիներին գնել է Ռուսաստանից, ասենք Թուրքիայից ընդհանրապես 2.5%, 25 անգամ, 26 անգամ քիչ։ Բայց մենք հիշում ենք, որ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը բողոքում էր հատկապես ապրիլյան պատերազմից հետո, սրան ինչ կարող եք ասել։ Նախ ոչ միայն այդ ժամանակակրացում, այլ միշտ էլ համարում պատակարում է ներել Ռուսաստանը շատ։ Իսկ երկրորդ հարց առնչվում է հենց այն հայտարարությանով, որ ասել է Կասաչովը, այսինքն պատկերությունը նաև, որ ինչ-որ հետևություններ արել է։ Ում կողմից։ Դուք հավատում եք ռուս գործընկերների խոսքերին, հավատում եք, պարոն Քոչարյան, ռուս գործընկերների խոստումներին հավատում եք, որ այս հետ ավելի քիչ ծավալով կմատակարարեք։ Արտաքին քաղաքականությունում հավատալ չի, հավատալ չկա։ Ես արձանագրում եմ, որ ողջունելի այդպես է։ Այդ հարցը հայ-ռուսական օրակարգում կա, Ադրբեջանին ռուսական սպառազինության մատակարարման հարցը հայ-ռուսական օրակարգում կա։ Դուք կարող եք դատել հրապարակային հայտարարություն, եթե մի բան հրապարակային հայտարարում, ապա բնական է դա հրապարակ։